Փաշինյանը հայտարարեց, որ ապրիլի 1-ից թոշակները կբարձրանան մինչև 10 000 դրամով։ Ի՞նչ եք կարծում, դա ինչ-որ կապ ունի՞ գալիք ընտրությունների հետ։ Հիմա ոնց չկապ ունի։ Կարող է կապ չունենա։ 600 000-ից ավելի թոշակառուներ կան։ Խրախուսում է, որ ընտրեն իրեն։ Ապրիլի 1-ից թոշակները բարձրացան, լսել եք։ Ընտրական շարք։ Դե բա ոնց չունի կապ։ Մի տարի առաջ բարձրացներ, չկտրեր մեր թոշակները։ Ինձ տեղում էլ է պատահած շուտի ընտրությունների վրա, որտեղ վազնում ես, տախտոն կանգնեցնում են, նստի, նստի, ընտրություններից հետո այդ արդեն չէին ճանաչում ով ես։ Ինչ ժողովրդական մարդ ա պետք, ոչ թե մենակ ինձ համար, մնացածների, թե չէ ես ուրախանամ 10 000 կբարձրացնեն, թե չէ, ինձ պետք չէ 10 000 ողորմությունը։ Ժողովրդի աչքը մտնելու համար արել։ Էն են չի, որ ասենք, իմիջիայլոց, բա մինչև այդ ժամանակ էր, ասեմ, թոշակի, ինչ դիանի թոշակառուն։ Մի եկա վերջում բարձրացրուց, էդ էլ է ժողովրդին ասին էլ լավ չի գալի, կուտ են տալի ժողովրդին։ Ժողովրդին կուտ են տալի։ Որ ընտրություններն օգուտ Նիկոլին ընտրեն։ Բայց դե մեղք բան ա Նիկոլին ընտրելը։ Որովհետև Նիկոլը ինչ որ պրեզիդենտ, բան է, այլ պետությունների լսող ա։ Այլ պետությունների նախարարներն լսող ա, նախ բանը, պրեզիդենտներն։ Եզար մեծ ցեք չի տալի։ Նայ մարդ ա քրտինքն ա, իրեք հերթա թող, չորս երեխի հետ աշխատել եմ կոմբինատը, բայց չեն տալի։ Եթե մանդատը դրել ես, դու ես պատասխանատուն, չենք ասում դու ես գողացել։ Դա քու գործը չի, քու ձեռի գործը չի, բայց որ երկրի տեղը տիրակալը դու ես այս պահին, դու պիտի հետ տայիր, դա երկրի արտաքին պարտքն էր։ Եթե ասում են, բայց չեն անում։ Ես ուրախ կլեմ եւ գոհ կլեմ ընտրվի այն մարդը, որ հասկանա, չալիկը ձեռից լքլքում եմ, կանգնած 80 տարեկան եմ, բանկի դռներին տոկոս տալով, թոշակ նստանում եմ տոկոս տալի։ Ասում ա, խանութից առևտուր ա, խի մենք խանութի լավ բաները, խի մենք խանութի լավ շորերը մենք չենք տնում, բա բանկի տոկոս չտամ, կամ շոր առնեմ, հագնեմ, կամ կոշիկ առնեմ, հագնեմ, ոչ։ Մենք կործանվել ենք, որովհետև աշխատատեղ չկա։ 35 տարի է Իջևանում մի հատ շենք չի շինվել։ Բա դրանց հետաքրքիր չէ 35 տարվա ծնված երեխան որտեղ է ապրում, որտեղ է։ Եվ ուզում ես աճի Հայաստանը, թուրքը կաճի։ Հայաստանը ոնց պետք է աճի։ Կարող ես կի հետև սուտ լի, չտանելս կի, հավատս էլ չի գալի։ Հավատս էլ չի գալի։ Կամ 10 000 ռուբլին ինչ։ Հո, վարչապետը, մեր վարչապետը, դրան չեմ հարգ։ Լավ, ինչու հիմա, սա գալիք ընտրությունների հետ կապ ունի։ Անպայման։ Ժողովրդին թոշ բան անում։ Կուտա տալի։ Մեր։